Բարև բոլորին։ Ես ուզում եմ ձեզ ասել, այսօր անել եմ աբզոր։ Իսկ ինչ աբզոր եմ անելու, հենց այսօր կիմանաք։ Ուզում եմ ձեզ ասել, որ ես դի, որ ես ձեզ եմ տալու, արդեն անցած տարի եմ ստացել, անցած ամառը, չգիտեմ, օգոստոսի վերջ։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ հիմա նոր եմ ցույց տալու։ Իսկ ինչ է դա։ Պատրաստ եք դա տեսնել։ Ուրեմն ցույց եմ տալիս։ Տադամ, այո։ Ուզում եմ ձեզ ասել, էսի Magic Box-ը, ինքը սենց իլյուզիայով է։ Էս ձենը որտեղ ասում եք դուք, հեսա կիմանաք։ Ստեղ նկարում եմ, նայեք, երևում է այն բանը։ Նայեք, էս բանը երևում է։ Նայեք։ Սենց սրտիկ եմ ցույց տալիս, սենց երևում է այն բանը, նայեք, սենց նկարում եմ։ Էս էլ իմ հեռախոսն է, ստեղ պաստավկա եմ դրել, որ նկարում եմ։ Ուրեմն, որտեղից այս ձենը գալիս ասում եք դուք։ Իսկ էս ինչի համար է։ Այո, հեսա կիմանաք։ Ուրեմն ստեղից պետք է բացեք։ Ուղղակի, այս սենց եք անում։ Եվ տադամ, այ հեսա։ Ստեղ է 1 եվրո կա, ստեղ մի հատիկ։ Այո, այո, իսկական 1 եվրո։ Իրան պետք է սենց դնեք, սպասեք, այս սենց է ինքը մեջը իդեպ։ Իդեպ, եթե սենց անենք, իրան կարող եք հանել։ Եվ ինքը այսպիսին է ստացվում, նայեք։ Սա էլ հայլին է։ Այսպիսին է։ Այսի թափանցիկ հայլիով է։ Եվ էսի ստեղ եք տեղադրում և այսպես կարող կոպեկները գցել։ Եվ ոչ միայն է այսպես կարող գցել, օրինակ, այս կոպեկը դնում եմ իմ սեղանին, հեսա, ստեղ է։ Իսկ հիմա ուղղակի սենց փակում եմ։ Հիմա ստեղ սենց բան կա, չէ՞։ Ու այս կոպեկը սենց եթե մտցնում եք, այսենց, ու եթե բացեք, էլի մեջն է կոպեկը։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է։ Ուզում եմ ձեզ ասել, էլի իմ հորքուր մերին ա նվիրել, իրան չեք ճանաչում։ Ինքը սա նվիրել է հենց բանից, Հայաստանից, Դիլիջան քաղաքից։ Մի խոսքով, այ այսպիսին է։ Սենց չպետք է դնեք, սենց սխալ է։ Այ սենց։ Այսպիսին։ Մի խոսքով։ Այսպիսին է այն։ Դե ինչ, դուք էլ այսքանն էր իմ վիդեոն։ Դե ինչ, անպայման բաժնորդագրվեք, իմ էջում շատ հետաքրքիր բաներ կան։ Այս վիդեոն էլ լայքեք, ես ձեզ շատ եմ սիրում, պաչիկներ եմ անում, բոլորին պականեր։